Նախահարձակ պատերազմին Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդի սպանությանն ու ռազմական վերնախավի գլխատմանը Իրանը պատասխանում է վրեժով։ Ղոմի Ջամքարան մզկիթի գմբեթին բարձրացվել է վրեժի կարմիր դրոշը, ջիհադ է հայտարարվել թշնամուն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է սիոնիստական ռեժիմի ու տարածաշրջանում ամերիկյան թիրախների դեմ ճշմարիտ խոստում 4 օպերացիայի հերթական փուլի մեկնարկի մասին։ Իրանը բացել է հարձակողական անօդաչու թռչող սարքերի զինանոցն ու ցուցադրել թշնամու օբյեկտների դեմ գրոհի տեսագրությունը։ Իրանական կողմն օգտագործում է փոքր ու միջին հեռահարության հրթիռներ։ Իսլամական Հանրապետության զինված ուժերը հաստատել են, որ թիրախավորել են նաև ամերիկյան Աբրահամ Լինքոլն ավիակիրը։ Ամերիկյան ուժերի Աբրահամ Լինքոլն ավիակիրը հարձակման է ենթարկվել 4 թևավոր հրթիռներով։ Հարձակումից հետո ամերիկյան ավիակիրը լքել է իր տեղակայման վայրն ու տեղափոխվել Հնդկական օվկիանոսի հարավ-արևելք։ Քուվեյթի Ալ-Սալեմ ամերիկյան ռազմածովային բազան վերջին հարձակումներից հետո լիովին շարքից դուրս է եկել։ Քուվեյթի Մոհամմեդ Ալ-Ահմադ ամերիկյան ռազմածովային 3 օբյեկտները նույնպես ոչնչացվել են։ 4 անօդաչու թռչող սարքով հարվածել ենք Բահրեյնի Սալման նավահանգստի ամերիկյան ռազմածովային բազային։ Լուրջ վնաս է հասցվել հրամանատարական եւ աջակցության կենտրոններին։ Իրանը փաստացի պատերազմի մեջ է հայտնվել տարածաշրջանի տասնյակ արաբական երկրների հետ։ Բահրեյնում ԱՄՆ-ի ռազմածովային ուժերի բազայի ուղղությամբ հարվածներից բացի Իրանը հարվածել է Քուվեյթում ԱՄՆ դեսպանատանը։ Իրանական ԱԹՍ-ները թիրախավորել են նաև Էրբիլում ԱՄՆ ռազմակայանի զինամթերքի պահեստը, ինչի հետևանքով խոշոր հրդեհ է բռնկվել։ Իրանի թիրախում են նաև մերձավոր արևելքի արդյունաբերական կենտրոնները։ Իրանական անօդաչու թռչող սարքերը հարվածել են Սաուդյան Արաբիայի Արամկո նավթավերամշակման գործարանին։ Գրոհի հետևանքով գործունեությունը դադարեցվել է։ Գործարանում խոշոր հրդեհ է բռնկվել։ Աշխատակիցները խուճապահար փախել են։ Իրանը նաև հարձակվել է Բահրեյնի աշխարհի խոշորագույն ալյումինե ընկերություններից մեկի եւ մերձավոր արևելքի հիմնական ալյումին արտադրողի վրա։ Իրանական մամուլը հայտնում է, որ պատմության մեջ առաջին անգամ խոցվել է ամերիկյան F-15 կործանիչը։ Քուվեյթի անվտանգության ուժերը ձերբակալել են երկրի տարածքում կործանված ամերիկյան կործանիչի օդաչուին։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը պնդել է, որ մինչև երկուշաբթի առավոտ 560 ամերիկացի զինվորական է սպանվել ու վիրավորվել։ Իրանը հրթիռային հարվածներ է հասցնում նաև հրեական բազմաթիվ բնակավայրերի, այդ թվում Թել Ավիվին ու Երուսաղեմին, կան բազմաթիվ ավերածություններ, զոհեր ու վիրավորներ։ Իրանական դրոնը հարվածել է Բեն Գուրիոն օդանավակայանին, մարդիկ սկսել են դուրս գալ թռիչքի պատրաստվող օդանավից։ Իսրայելի դեմ Իրանի ինտենսիվ գրոհները, բազմաթիվ ավերածություններն ու մարդկային կորուստները չեն կանգնեցնում հրեական պետությանը։ Վարչապետ Բենյամին Նեթանյահուն վճռական է, գնալու է մինչև վերջ։ Մենք վերացրինք բռնակալ ռեժիմի տասնյակ բարձրաստիճան գործիչների։ Մեր ուժերը այժմ ավելի ու ավելի հզոր հարվածներ են հասցնում Թեհրանի սրտին, եւ դա առաջիկա օրերին միայն ավելի կուժեղանա։ BBC ռազմատենչ ելույթից որոշ ժամանակ անց Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարեց, որ առավոտյան հարված է հասցրել Նեթանյահուի գրասենյակին եւ նրա ճակատագիրը մնում է անհայտ։ Այս տեղեկությունն իսրայելական աղբյուրները հերքեցին։ Տարածաշրջանում ակտիվացել են նաև իրանամետ պրոքսի խմբավորումները։ Հեզբոլլահը գրոհել է իսրայելական քաղաքները, տուժել է Հայֆան։ Ի պատասխան Ցախալը կատաղի հարվածներ է հասցրել Բեյրութին։ Լիբանանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ ավիահարվածների հետևանքով կան տասնյակ զոհեր ու վիրավորներ։ Ստեղծված իրավիճակի պատճառով խուճապ է սկսվել բնակչության շրջանում։ Բեյրութի փողոցներում առաջացել են կիլոմետրանոց խցանումներ։ Մարդիկ փորձում են հնարավորինս շուտ դուրս գալ Լիբանանի մայրաքաղաքից։ Իրանում ռազմական գործողությունները կարող են շարունակվել մինչև 4 շաբաթ։ Միացյալ Նահանգների նախագահն ասել է, որ օպերացիան ընթանում է ըստ պլանի։ Թրամփը պնդել է, որ իրենց հաջողվել է վերացնել Իրանի ղեկավարության 48 անդամի։ Ավելի վաղ Թրամփն ասել էր, թե իրանցիները բանակցելու ցանկություն են հայտնել, սակայն Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին հայտարարել է, որ Թեհրանը ոչ մի բանակցություն չի վարի Վաշինգտոնի հետ։
Միաժամանակ Իրանի տարբեր բնակավայրերի վրա Իսրայելի ու Ամերիկայի օդային հարվածներն ավելի ինտենսիվ են դարձել, չեն խնայում անգամ երեխաներին, կանանց ու տարեցներին։ Թեհրանի կենտրոնում գտնվող Գանդիի հիվանդանոցը ենթարկվել է հրթիռային հարվածի։ Բուժաշխատակազմը նորածիներին տեղափոխել է անվտանգ վայր։ Հիվանդանոցի վրա ավիահարվածի հետևանքով զոհվել է առնվազն 160 մարդ, կան բազմաթիվ վիրավորներ։ Աղջիկների դպրոցին ուղղված հարվածի հետևանքով զոհվածների թիվն էլ անցել է 180-ը։ Հրթիռակոծվել է նաև Թեհրանի ոստիկանական բաժանմունքը։ Թեհրանի մեկ այլ թաղամասի վրա գրոհի ժամանակ զոհվել է ևս 20 մարդ։ Իրանի դեմ հարվածների հետևանքով երկրի առանցքային միջուկային օբյեկտները չեն վնասվել։ Վիեննայում ատոմային էներգիայի միջազգային գործակալության Իրանի թեմայով արտահերթ նիստի ժամանակ հայտարարել է կառույցի ղեկավարը։ Up to now, Մինչև այս պահը որևէ նշան չկա, որ Իրանի միջուկային օբյեկտները, այդ թվում Բուշերի ատոմակայանը, Թեհրանի հետազոտական ռեակտորը եւ միջուկային վառելիքի ցիկլի կայանները վնասվել են կամ ենթարկվել հարձակման։ Այաթոլլա Խամենեիի սպանությունից հետո երկրորդ նիստն է անցկացրել Իրանի ժամանակավոր ղեկավարության խորհուրդը։ Այաթոլլա Ալի Ռեզա Արաֆին, որը ստանձնել է Իրանի քաղաքական ղեկավարությունը, հայտարարել է, որ Ալի Խամենեիի մահվան վրեժը չի ուշանա։ Ըստ վերլուծաբանների Իրանը թեոկրատիա է, գաղափարաբանորեն կառուցված կրոնապետություն, որտեղ իշխանության լեգիտիմության աղբյուրը ընտրական մեխանիզմը չէ, այլ աստվածաբանական մանդատը։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդի սպանությունը կարող է տալ լրիվ հակառակ էֆեկտ։ Թեոկրատական համակարգում նահատակության նարատիվը հզորագույն մոբիլիզացնող ռեսուրս կարող է դառնալ։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։